Լրագրողներն այսօր քիչ թե շատ ձեռք են բերել խոսքի ազատության իրավունք, բայց լրագրողի անձնական կյանքի ապահովությունը արտակարգ իրավիճակներում դեռևս մնում է խոցելի։ Հետխորհրդային 7 երկրներում՝ Ռուսաստան, Ուկրաինա, Բելարուս, Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, Մոլդովա, այս խնդիրը կա մի քիչ ավել կամ պակաս չափով, բայց առկա է բոլոր երկրներում։ Մենք այդ ժամանակ հայտնվեցինք քիչ թե շատ ապահով երկրներում, ցուցակում Մոլդովայի հետ միասին, որովհետև այն ինչ որ կատարվում է Բելարուսում, Ադրբեջանում, Ուկրաինայում, շատ հեռու է Հայաստանի իրավիճակից, բայց այնուամենայնիվ մեզ պետք էր իմանալ։ Եվ ահա այդ ծրագրի շրջանակներում մենք բոլոր այդ 7 երկրները հրատարակեցին կառավարել ռիսկերը այս ձեռնարկը։ Սա ձեռնարկ է ուղղված բոլոր լրագրողներին, այստեղ ամբողջ օրենսդրական դաշտն է, իրավական պաշտպանվածությունը, ինչ պետք է իմանալ լրագրողը, ինչպես պետք է պաշտպանվի, ինչպես պետք է իրավունքները իրավունքների համար պայքարի, երբ զգում է, որ վտանգներ են սպասվում, ինքը ինչ նախազգուշական միջոցների պետք է դիմի, ասենք երբ հետևում են նրան, երբ գաղտնալուսումներ կան, երբ ահազանգում են հեռախոսով, ահաբեկում են հեռախոսով։ Շատ ավելի ծանր փորձ ունի այս առումով Դաղստանը, կիսվում է ժուրնալիստների միության նախագահ Աստղիկ Գևորքյանը։ Եթե ուրիշ տարածաշրջանում պատերազմական գործողությունների ժամանակ է լրագրողը սպանվում կամ ենթարկվում ահաբեկության, Դաղստանում ամենախաղաղ պայմաններում ոչ մի պատերազմ չկա, եթե լրագրողը մի սուր քննադատական հոդված է տպագրել, գալիս է ուրեմն թիրախը, ում որ քննադատել են, դուրս բացում է, ով է այսինչը, և անմիջապես բոլորի ներկայությամբ ճակատից կրակում է լրագրողը սպանում ու հանգիստ առանց փախչելու, առանց զենքտակցելու ինքը հեռանում է։ Այսինքն նաև կա անպատժելիության մթնոլորտ, որ ամենավտանգավորն է նախադեպային տարբերակի առումով։ Այս մասին և ֆիլմ կա, և լրագրողների համախմբած բողոք, բայց ժուրնալիստների միության նախագահը դա շատ քիչ է համարում։ Գիրքը օգտակար կլինի ոչ միայն գործող լրագրողների համար, այլև նրանց, ովքեր առաջին քայլերն են անում լրագրողական ասպարեզում։ Լրագրողը համարձակ մարդ է միշտ իր մասնագիտության բերումով, և որտեղ որ թեշկետ է, որտեղ որ խնդիր կա, որտեղ որ աղմուկ կա, անմիջապես գնում է, որ շուտ տեղեկատվություն տա։ Դա շատ լավ է, բայց լրագրողը պետք է այս գրքից ելնելով, մյուս զրույցներից ելնելով, կառավարի ինչ պետք է անի, որ մինիմումի հասցնի այդ վտանգները։ Կառավարել ռիսկերը ձեռնարկել լրատվամիջոցների աշխատողների համար այն միտված է դիմագրավելու 21-րդ դարի մարտահրավերները, այն է զինվել գիտելիքներով, իմանալ սեփական իրավունքների մասին, ծանոթ լինել անհրաժեշտ օրենքներին և ամենակարևորը այս գիտելիքներն օգտագործել որպես ինքնապաշտպանություն։ Ոչ միայն թե շրջաններում, այլև ընդհանրապես սոցիալական շարժումների ժամանակ էլ մշտապես լրագրողները գտնվում են, այսպես ասած, թիրախային խմբում և ենթարկվում են բռնությունների, կտտանքների, հալածանքների, ընդհուպ նողկալյային վերաբերմունքը լրագրողների նկատմամբ, երբ նրանց սպանում են իրենց պրոֆեսիոնալ պարտք կատարելու ժամանակ, միանգամայն արգահատելի երևույթ է։ Մնանդ մեր երկրի նման երկրի, որը գտնվում է ոչ պատերազմի, ոչ խաղաղության վիճակում, չգիտես թե վաղը ինչ կլինի, և մեր լրագրողները, ինչպես բնորոշ է մեր մասնագիտությանը, կհայտնվեն Թեշկետում, կհայտնվեն զինվորի կողքին, և շատ հասունացել էր, որ լրագրողների համար մի այսպես գիտելիքների բան պատրաստենք իրազեկության, թե ինչ պետք է իմանա լրագրողը արտակարգ իրավիճակներում աշխատելիս, որպեսի և կարողանա ճիշտ տեղեկատվություն տալ հանրությանը, և ինքը մնա պաշտպանված, չվնասի իրեն։ Սա էր կլոր սեղան սեմինարի առաջնային նպատակը, նման հանդիպումներ կայացել են արդեն Կոտայքում, Զանգեզուրում, հերթականը նախատեսվում է Սևանում։ Մինչև մարտի վերջ այս ձևաչափով հանդիպումներ կլինեն Հայաստանի բոլոր մարզերում, ամփոփումը նախատեսված է մայրաքաղաքում։ Վանաձորում կլոր սեղան սեմինարին մասնակցում էին Լոռու մարզի լրագրողները։ Այս կարգի միջոցառումները ունեն ուսուցողական մեծ նշանակություն, ոչ միայն ուսուցող, այլ նաև պրակտիկ։ Այստեղ կլոր սեղանների շուրջի տեսական հարցերը քննարկելուց հետո մարդիկ ձեռք են բերում բավարար գիտելիքներ տվյալ ոլորտի, տվյալ թեմայի շուրջը իրենց գործունեությունը կազմակերպելու համար։ Իսկ լրագրողի մասնագիտությունը սահմաններ չի ճանաչում։ Նաինե Մաթևոսյան, Տաթև Ղազարյան, Միք հեռուստաընկերություն։